Լևոն Պետրոսյանի երեկվա հայտարարությունը հրապարակա ընդրադ կապված ձեր վերաբերմունքն ինչպիսին, օրինակ առաջին նախագահը կարծում է, որ Նիկոլ Փաշինյանը ավելի մեծ աղետ է, քան Ադրբեջանից եւ Թուրքիայից հնարավոր եկող սպառնալիքները։ Եթե թույլ տաք, ես չանդրադառնամ որակումներին, այլ բովանդակային առումով այն հատվածին, ինչ առաջարկով առաջին նախագահ հանդես եկել, ինձ համար որպես նախկինում առաջին նախագահի հետ քաղաքական թիմի մաս հանդիսացող մարդ, շարժման մաս հանդիսացող մարդ, որը հիմնված է եղել իհարկե արժեքաբանական հիմքի վրա, ինձ մոտ իհարկե այդ ելույթը, այդ հայտարարությունը տարակուսանք առաջացրել է։ Ինչու որովհետև այն շարժումը, որի մաս եմ կազմել ես եւ շատ քաղաքացիներ, այդ ֆուն քաղաքական թիմի անդամ լինելով եւ որի տրամբանական շարունակությունը 2008 թվականի տրամբանական շարունակությունը եղել է 2018 թվականին, այս անգամ արդեն ոչ թե Տեր Պետրոսյանի, այլ Նիկոլ Փաշինյանի առաջնորդությամբ եղել է միևնույն արժեքաբանական հիմքի վրա, իմ կարծիքով։ Մակոնց կնայեք, բայց Լևոն, դուք ձեր կառավարմամբ եք ստիպել առաջին նախագահին նման հայտարարություն անել, այսինքն ձեր կառավարմամբ երկիրը այնպիսի վիճակի եք հասցրել, որ նա պարզապես ստիպված է եղել նման հայտարարությամբ հանդես գալ։ Մենք բոլորս, մասնավորապես ես եվ կարծում շատերը սովոր ենք պարոն նախագահից, առաջին նախագահից լսել բոլորովին այլ տեքստեր։ Տիկին Մակոնց, բայց հայտարարությունները ակտիվ որ ցուցակներում լինել, ովքեր են առհասարակ լինելու ցուցակներում, այսօր հրապարակվեց տեղեկություն, որ ցուցակում լինելու են բիզնեսմենը, որքան է վերահաստի։ Ցուցակների հետ կապված, թույլ տվեք, շատ եմ խնդրում այս պահին որևէ հրապարակում չանել, մի քանի պատճառով։ Առաջինը, որովհետև նախ արդեն ներկայացրել եմ, որ մայիսի 10-ից հետո անպայման կսկսենք ներկայացնել, թե ցուցակները ինչ տրամաբանությամբ կլինեն, ովքեր ներգրավված կլինեն, խմբակցությունը ամբողջությամբ ներգրավված կլինի եւ այլն։ Կասեմ, որ նոր մարդիկ կլինեն ցուցակում, նախընտրական ցուցակում, որևէ մեկնաբանություն այդ առումով այս պահին չեմ անի, բայց նոր մարդիկ կլինեն եւ նաեւ ցուցակը կազմվելու է առաջին հերթին բնականաբար կուսակցությունների մասին օրենքին համապատասխան։ Կներեք թեման շարունակելով, քաղաքում արդեն պաստառներ են տեղադրված քաղաքացիական պայմանագրի այսպես լոգոտիպով եւ կարգախոսը ապագա կա, այս կարգախոսով եք գնալու։ Երեք վարչապետը նշեց, որ այդ արտահայտությունը կդառնա մեր կարգախոսը։ Բայց ժամանակից շուտ չէր, քարոզարշավը դեռ չի սկսվել, պաստառները արդեն տեսանելի են, այստեղ խախտում չեք տեսնում։ Նախ ուզում եմ ասել, որ Երևան քաղաքում եւ ոչ միայն Երևան քաղաքում կան տարբեր պաստառներ, որոնք ներկայացնում են տարբեր քաղաքական թիմեր, որը գործող օրենքներին համապատասխան է եւ որևէ կերպ չի հակասում։ Ինչ վերաբերում է կարգախոսին, ապա կարգախոսը որոշվել է 3, որ այն պետք է դառնա կարգախոս, մինչ այդ այն եղել է ուղղակի ծառայել։ Այս պաստառներից ենթադրել Տիկին Մակոնց, որ քաղաքացիական պայմանագիրը միայնակ է դնում առանց դաշնքի, քանի որ միայն նշված է կուսակցության անունով։ Ոչ թե այն պատճառով, որովհետեւ պաստառ կա կուսակցության անունով, ես կխնդրեի դա չկապել, բայց դուք ճիշտ եք, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը դաշնքով չի մասնակցելու ընտրություններին, այլ մասնակցելու է որպես առանձին կուսակցություն։ Առաջին նախագահի հայտարարությունները հաշվի նստում է այդ հայտարարությունների հետ իշխանությունները, որովհետև առաջին նախագահը ժամանակ առ ժամանակ հայտարարությամբ է հանդես գալիս, ինչ որ ստրախության կոչեր է անում։ Մենք հետևում ենք քաղաքական դաշտում բոլոր բովանդակային այն հայտարարությունների բովանդակային հատվածին հետևում ենք բոլոր հայտարարությունների։ Դուք եք կարծում, որ ավազակային այսպես հեղափոխության փորձ է արվում նախագահի հայտարարություններով առաջարկությամբ, եւ եւս մեկ հարց, դուք կարծում եք, օրինակ Նիկոլ Փաշինյանին ավելի լավ դուք գիտեք, թե Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ես նախ նշեցի, որ անձամբ իմ վերաբերմունքը ինչպիսին է այդ հայտարարության հետ կապված, եւ նշեցի, որ ինձ մոտ այն տարակուսանքի առաջացած։ Ինչ վերաբերում է մնացյալին, ապա որպես քաղաքական թիմ,
որպես քաղաքական թիմում ներգրաված անձինք, մենք բոլորս ծառայում ենք Հայաստանի Հանրապետությանը։ Թե Նիկոլ Փաշինյանին ասում են, որ սխալ է քաշված։ Թե Նիկոլ Փաշինյանը, հիմա դուք ավելի լավ գիտեք պան Փաշինյանին, թե Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ես չգիտեմ, թե Լևոն Տեր-Պետրոսյանը ինչ չափով գիտի Նիկոլ Փաշինյանին։ Մենք այստեղ չենք խոսում, կարծում եմ, անձնական հարաբերությունների մասին, ես այստեղ ներկայանում եմ որպես քաղաքական թիմի ներկայացուցիչ։ Քաղաքական դաշտում ով կարկառում ներկայացուցիչ դարձած Փաշինյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը այս հայտարարությամբ ոչ թե ցանկանում է միանալ նախկին նախագահներին, այլ նրանց միջոցով հեռացնել Նիկոլ Փաշինյանին եւ նրանցից ոչ մեկը պաշտոնի ըստ առաջարկի չպետք է հավակներ։ Այս տարբերակը ձեզ համար եւս անընդունելի է կամ սկզբունքային խնդիր եք տեսնում, ինչպես սկզբից ասացիք։ Անկեղծ ասած, որքանով ես հասցրել եմ հետևել, բավականին մեծ թվով մարդիկ հասկացել են այնպես, ինչպես ներկայացվեց։ Այսինքն հայտարարությունից նման եզրակացություն դուք չեք արել, որ ընդամենը պետք է հեռացնեն Փաշինյանին եւ ոչ մեկը չհավակնեն որևէ պաշտոնի երեք նախագաներից։ Ես նման եզրակացություն չեմ արել այդ հայտարարությունից եւ կարծում եմ երկրորդ եւ երրորդ նախագահների արձագանքը նույնպես վկայում է, որ նրանք այլ եզրակացություն ունեն։ Ես ոչ թե խոսում եմ կոնկրետ հայտարարության մասին, այլ խոսում եմ առհասարակ քաղաքական տեքստերի մասին։